նախագծի հովանավոր 911 Detox Center։ Ապացուցված է, երբ կանայք ջղայնանում են, դա ունենում է շատ տրամաբանական ավարտ։ Նրանք մեկ ափերից դուրս են գալիս։ Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, AMJ հեռուստանկերության եթերում Armenian Evening հաղորդաշարն է։ Այսօր, ինչպես եւ միշտ, ունենելու ենք շատ ինքնատիպ եւ հետաքրքիր հյուր։ Բնականաբար անակնկալ մեր հյուրի հետ շատ հաճելի հարցազրույց, մի խոսքով հայկական երեկո Armenian Evening-ը սկսվում է։ Ինչ եք անում դուք այս պահին, դիտում եք մեզ, ինչ ենք անում մենք։ Մենք ոնց որ ասած սկսում ենք։ Սիրելի հեռուստադիտողներ, այս պահին սիրով ուզում եմ ներկայացնել մեր նախագծի գործընկերներին։ Armenian Evening նախագծի հովանավորն է 911 Detox Center-ը, կազմակերպություն, որ օգնում է այն մարդկանց, ովքեր ունեն վնասակար սովորություններ, ունեն կախվածություն, օգնում է այդ մարդկանց վերադարձնում լիարժեք կյանքի, այնպես որ եթե ձեր շրջապատում կամ հենց դուք ունեք նման խնդիր, ապա մտածելու կարիք չկա, հենց 911 Detox Center-ը այդ կազմակերպությունն է, որը կօգնի ձեզ։ Հեռախոսամարն է 409-9911։ Մեր նախագծի գործընկերն է Armenian Mav Club-ը, Բրբան քաղաքում է գտնվում այս ակումբը, որը հավաքում է շուրջ մի հրաշալի մարդկանց, ովքեր սիրում են խաղալ մաֆիա առաջի հերթին և երկրորդ հերթին պարզապես լավ ժամանակ անցկացնել։ Այնպես որ եթե դուք սիրում եք խաղալ մաֆիա, ապա Armenian Mav Club-ը սպասում է ձեզ, ինչպես նաև եթե ցանկանում եք հաճելի ժամանակ անցկացնել, նույնպես այստեղ այդ ամենը կա։ Եվ հեռախոսամարն է 428-408-40-40։ Եվ շատ արագ ընթերցեմ այսօրվա մեջ նորություններ ընդգրկված և արդեն սիրով կներկայացնեմ մեր հյուրին։ Գիտնականները հետազոտություն են կատարել և պարզել, որ արու մոծակները էգերին ճանաչում են ձայնի միջոցով։ Գիտնականները նշում են, որ հատկապես դա լինում է այն դեպքերում, երբ էգ մոծակները սկսում են գոռալ արու մոծակների վրա և լաչառություն անել։ Չինաստանի սուպերմարկետներում ռոբոտ աշխատակից է հայտնվել։ Հաճախորդները հիմնականում շատ գոհ են այդ ռոբոտից մինչև այն պահը, երբ նա հարցնում է. «Տոպրակ պետք է»։ Սիրելի հեռուստադիտողներ, ես ընդամենը մի քանի վայրկյանից սիրով կներկայացնեմ մեր այսօրվա հյուրին։ Եվ այսպես այսօր Armenian Evening նախագծի հյուրն է դերասանուհի Աննա Նուրիջանյանը։ Աննա ջան, բարի երեկո։ Բարի երեկո։ Շատ ուրախ եմ քեզ տեսնել մեր տաղավարում, շնորհակալ եմ հրավերքս չմերժելու համար եւ շնորհակալ եմ, որ հրավիրեցիք։ Շատ հաճելի տաղավար է։ Այո, մեզ մոտ շատ հաճելի ամեն ինչ դրական մթնոլորտ է եւ ասեմ քեզ, նույնպես քո գալով այստեղ հիմա, բայց գում եմ էլ ավելի շատ է դրականը շատացավ։ Մի պահ կարծես մենք Երևանում ենք։ Այո, եւ այդպես է կա։ Աննա ջան, ես իհարկե քեզ ներկայացրի որպես դերասանուհի, բայց իհարկե դա այդպես չէ, մենք մի քիչ ավելի կբացահայտենք այդ ամենը, որովհետև հիշելով այն լավ ֆիլմը, հիշում ես Կովկասյան գերույ կամ Սամոլկա սպարտմենտը, կրասավիցը պրոստը, դու եւ երգչուհի եւ դերասանուհի եւ այլ արդեն դամ արդեն քիչ կբացահայտենք, բայց ինչպես ընտրեցիր հենց դերասանական ուղին։ Ես գիտեմ, որ դու դա անգամ 6 տարեկանից ուզել ես դառնալ դերասանուհի եւ շատ ակտիվ ես եղել դպրոցում, այն ակտիվիստներից ես եղել, որ ինչ եղել է դպրոցում, հարցը ինչ միջոցառում եղել է, դու պարտադիր միշտ եղել ես այդտեղ։ Այսինքն, բայց դրա հետ մեկտեղ, որ դերասանությունը այդքան էլ լավ չի ընկալվել քո ծնողների կողմից, հատկապես հայրիկի, եւ դու դրա համար ընտրեցիր կոնսերվատորիա։ Արի մի քիչ մանրամասն պատմեմ մեր հերոսից տեղեկացված Զարմեն ջան։ Այո, մեր հերոսը Տոլմա Սարգսյան։ Տոլմա Սարգսյան, ամառային բայց չէ՞ որ ամառային, չնայած միշտ չեմ պատահական տարբերություն հասկանում, բայց լավ։ Իրականում հա, ես 6 տարեկանից ընտրել եմ այդ մասնագիտությունը, բայց ծնողներս դեմ էին, ուզում էին, որ ես ավելի գնայի երաժշտական ուղղությամբ կոնսերվատորիա, չգիտեմ, բայց էլի արվեստ։ Հա, էլի արվեստ։ Էլի արվեստ, ըհը։ Բայց դե ես իմ ասած արեցի, որովհետև ես կյանքում այդպեսին եմ, ինչ ասում եմ, ասում եմ, հա, նա ուզում է ինչ-որ բան գտնել, գտնում է միջոց, անել, գտնում է միջոցներ։ Սովորաբար, բայց դա տղամարդկանց մասն է, չէ՞, ասում տղամարդկա։ Նա ուզում է ասած ինքնին անել, գտնում է պատճառներ, հիմա այն պարագայում պատճառներ չկան։ Ահա։
Բայց դու այնուամենայնիվ ինչպես բայց ծնողները դա ասեն հարմարվեցին։ Հայրս ասաց գնում ենք կոնսերվատորիա գործերդ հանձնենք ժողովրդական վոկալի բաժին։ Գնացինք ընդունվեցի Արզաս Ոսկանյանի դասարանը։ 3 ամիս եմ գնացել դասի։ Նաև զուգահեռ մենք կարող ենք ուրիշ ինստիտուտում էլ քննություն տալ, ուրիշ միտեղ, այդ ամառային արձակուրդների ժամանակ։ Մենք տեղեկացված չէին, որ ես նաև աշխատում էի Ամիրյան 26 թատերական ինստիտուտ իմ գործերս տեղափոխելու։ Որտեւ ես ոչ մեկ չգիտեր, այսինքն անդամները չգիտեն, թակուն էր անում։ Այո, հետո երբ որ այդ ամբողջը կազմակերպեցի եւ ասացի, ես չեմ գնում կոնսերվատորիա, որտեւ դա ես սիրում եմ երգել, բայց ես ուզում եմ դերասանուհի դառնալ։ Եվ բայց այդ ո՞նց է տենց լինում։ Ասացի, ես տարի Ծատորյան Կուլյան կուրսը հավաքում։ Ահա։ Ես ուզում եմ ընդունվել իր կուրսը եւ ես ընդունվեցի Նիկոլայ Ծատուրյանի կուրսը։ Շատ լավ։ Այսինքն, երբ դա դեր խաղաց, այո, որ Նիկոլայ Ծատուրյանի կուրսն է, երբ ծնորներ իմացան, թե դա կամճուներ էս բանը։ Սիրում են Նիկոլայ Ծատուրյանին։ Այո, ես ինչի դա հարցեցի, ես հենց այդպես չհարցրեցի, որովհետեւ ես շատ եմ հարգում արվեստը եւ մշտապես գիտես 93-94 թվականին մետրո թատրոնը, երբ Նիկոլայ Ծատուրյանը եւ Վիգեն Ստեփանյանը ինձ համար միջի այժմ լավագույն եւ դերասանական կազմով եւ բեմադրություն եւ այլ, դրանում ես շատ հարգում եմ, ես հենց այդպես հարցեցի, որովհետեւ Նիկոլայ Ծատուրյանը միշտ այդ ուսանողները տաղանդավոր են բոլորը։ Իրականում ծնողներս արվեստասեր մարդիկ են, ինձ չէր որ հեռու էին արվեստից։ Իսկ կոնսերվատորիան ինչ եղավ։ Կոնսերվատորիան գնաց պատմության գիրկը ավարտեց եւ վերջ, հա։ Եվ ընդունվեցի Թատերական ինստիտուտ, որի համար շատ շնորհակալ եմ։ Միջև Թատերական ինստիտուտ գնալը տենց Երկի պետական թատրոնով եմ անցել, Դաշնամուրի դպրոցով եմ անցել։ Այսինքն դե դա անընդհատ ինչ որ սովորելու process-ի մեջ էի, միջև հասնեի Թատերական ինստիտուտ։ Վերջապես հասա, սովորեցի, ավարտեցի։ Շատ շնորհակալ եմ Նիկոլայ Ծատուրյանին, որ ես ավարտել եմ հենց իր արվեստանոցը։ Եթե անգամ մենք չսովորեի, մենք չաշխատենք մեր կյանքում, իր տված գիտելիքները մեզ բավարար է կյանքում ճիշտ ապրելու համար։ Շատ լավ։ Աննա ջան, բայց համենայն դեպս երբ սովորում էր ինստիտուտում, այդ ժամանակ դե բազմիցս դրա մասին խոսվել է, որ դասախոսները միշտ դեմ են, չէ՞, երբ ուսանողները նկարահանվում են ուսանելու ընթացքում ինչ-որ սերիալներ, ֆիլմեր չվեն։ Քո դեպքում եղել է այդպես եւ եթե եղել է ոնց էս կարգավորը։ Ներկայացում պետք է բեմադրվեր, եկան ինստիտուտից ուսանողներ էին հավաքում, այդ թվում ես էլ եմ գրկված եւ գնացել էի ներկայացմանը մասնակցելու։ Ուրախ եկա, որ ես բարձր աշխատավարձ եմ ստանալու, հիմա այդ ներկայացումը պիտի լինի։ Առաջինը Նիկոլայ Ծատուրյանին հրավիրեցի, ասացի, որ պետք է ինձ գիտելիքներ եք տվել, ուզում եմ որ դուք գաք նստեք նայեք այդ ներկայացումը եւ ինչ, եւ ովը ավարտվեց այդտեղ պատմությունը, մենք ինքը եկավ Պարոնյան թատրոնում էր այդ ներկայացումը։ Ես նայում էի կուլիսների արանքից, զգացի, որ ինքը քնել է, իսկ դա ամենա լավ դետալներ հասկանալու համար, որ այդ ներկայացում իրան դուր չի եկել, մարդը քնած է, մի խանգարեք։ Հետո հաջորդ օրը մոտեցա, հարցրեցի պարոն Ծատուրյան, ինչ կարծիքի եք, բանը չեմ ուզում ասել, ում կուրսեր ինձ ուզում ուղարկել, բայց ինձ ասեց, ոչ հոլ կա ուզում ես դու գնաս այս ինչ անի կուրս։ Իմ ազերը շատ սենց երկար էր, չգիտեմ, տարօրինակ էր, որոշել էր, որ ինձ պետք է անվաներ Մաչավկա։ Մաչավկա։ Շատ հետաքրքիր էր։ Շատ լավ, Աննա ջան, բայց այնուամենայնիվ դու, եթե ես չեմ սխալվում, կապ ունեցար կոնսերվատորիայից, հետո ավարտեցիր, թե չէ, թե ավարտեցիր։ Չէ, կոնսերվատորիայի դռները երբ որ ես փակեցի, գնացի Թատերական ինստիտուտ։ Այդ վերջին տարիներին զուգահեռ աշխատեցի նաև մի հեռուստաընկերությունում, որտեղով հերարցակվում էր Գանձերի կղզի հաղորդաշարը։ Դա ամենավերջին տարիներին էր։ Օ, ես, այո, ես հիշում Գանձերի։ Մանկական ծրագիր էր։ Բոլոր կղզիները փակվեցին, Գանձերը հայտնվեցին Ամերիկայում ու դեռ ավարտվեց։ Դու գնացիր Գանձերի հետևից դեպի Ամերիկա։ Շատ լավ։ Թատերականից հետո ես որոշել էի, որ պետք է ընդունեմ համասարան։ Ես գիտեմ ինչու եմ հարցնում, որովհետև ես գիտեմ, որ այնուամենայնիվ դա մի քիչ և տրամաբանական է որոշակի առումով և ոչ։ Իհարկե դերասանը դա շատ լուրջ, այսպես աշխատանք է, շատ լուրջ դերասանը, դա մասնագիտություն է, որը իհարկե շատ շատերին թվում է, որ հա ինչ անում, գնաց մի երկու ցնտան, իհարկե դա այդպես չէ, պրակտիկապես արդեն բոլոր մարդիկ գիտեն, թե որքանով դա լուրջ է, եւ շատ հոգեբանական դա բնույթ է կրում,
Ինչու եմ ես դա ասում, ինքը հերվից եմ գալիս, որովհետև դրանից հետո եթե չեմ սխալվում, դու համալսան հոգեբանություն։ Մագիստրատուրայի ուզում ավարտել համալսարանի։ Այսինքն, բայց համալսանը ավարտեցի թատերական ու հետո գնացին համալսարան։ Մենք մագիստրատուրան կարող էինք ընտրել ուրիշ մի համալսարան։ Մագիստրատուրա կարող էր ընտրել ուրիշ մասնագիտություն ու գնալ։ Բայց դժվար չէր։ Չէ, շատ հետաքրքիր էր, քանի որ կապված էր մարդու կերպարի վերլուծության, բնավորության տեսակի հետ։ Դա ինձ շատ գրավում էր։ Բայց չէ որ դու որ ընդունվեցիր մագիստր, ընդունվեցիր, չէ՞ մագիստր։ Բայց ես չեմ։ Այսինքն դու որ ընդունվես այնտեղ ընդունում։ Ընդունվում եմ, հա։ Կարող ա ինձ ընդունեք այստեղ աշխատանքի։ Այո, մեծ սիրով։ Այո, շատ հնարավոր ինչ ոչ։ Շատ հնարավոր ինչ ոչ։ Աննա ջան, բայց տես, բայց դժվար չէ, որովհետև դու այն ամենանին, եթե պետք է հոգեբանություն անցնել մագիստրատուրայում, դա որոշակի առումով ժամանակի առումով, լավ, այսպես ասեմ, արդեն դերասանական, այսպես, գործերը, դերասանությունը մի քիչ կողք էր դնում։ Այսինքն դերասանությունը հոգեբանի կարգավիճակով էր ցուցա, բայց որպես ներկայացումներ բան, չէ՞։ Հումորով ասեմ, բոլոր դերասանները հոգեբանի կարիք ունեին, ես որոշեցի, որ դառնամ հոգեբան, որ օգնեմ բոլոր դերասանները։ Բոլոր դերասանները։ Որ վերջում ես չեմ գնացել համալսարանի մագիստրատուրան վճարի պատճառով, որովհետև բավականին մեծ էր արժեքը վճարելու։ Մագիստրատուրան վճարովի էր, ես չընդունվեցի անվճար, ընդունվեցի վճարովի եւ այդպես այդ էջն էլ փակվեց, բայց միևնույն է, սովորելու եմ այդ մասնագիտությունը, որովհետև ես ինձ նաև տեսնում եմ այդ մասնագիտության մեջ։ Որպես հոգեբան։ Դա էլ հենց ինձ հնարավորություն տվեց, որտեղ որ այսօր ես աշխատում եմ, փոքրինչ օգտագործում եմ այդ։ Մենք դրա մասին խոսելու ենք իհարկե քիչ ուշ, թե որտեղ ես դու հիմա եւ առասարակ մոտակա պլաների մասին, բայց այսինքն դու այսպես դերասան հոգեբան, ավելի շուտ այսպես կարելի է բնութագրել որպես հոգեբան, շատ, բայց ես իրոք լավ մարդկանց հետ շփվելուց, հա, այսպես դու կարող ես ոչ ինչու եմ դա ասում, դու կարող ես ոչ սովորելով մագիստրատուրայում կամ բուհերում ինքդ արդեն, ես կարծում եմ, նույն քեզ ճանաչելով նայում եմ, ասում որ դու շատ լավ հոգեբան ես, այսինքն դու ինքդ կարողանում ես մարդկանց հետ շփվել ու այդ հոգեբանությունը ի կատարես, չէ՞, ճիշտ չեմ ասում։ Անկալել, թե ինչպիսի տեսակ ես։ Այսինքն արդեն կարողանում ես դու։ Շատ բարի, ես այդ դեպքում մի փոքրիկ քեզ խնդրանք ունեմ, եթե հնարավոր է, օրինակ խնդրում եմ բնութագրի ինձ։ Բայց անկեղծ, ինչ կային ասա, ես ոչ մի գաղտնիք մեր հերոստատիտողների չունեմ, իրանք շատ լավ գիտեմ։ Առաջին հերթին ես այնքան ուրախ եմ, որ դու գտնվելով այստեղ Ամերիկայի Միացյալ Նահանգներում կարողանում ես աշխատել հայկական, կարողանում ես շատ պրոֆեսիոնալ մոտենալ քո աշխատանքին եւ դու ստեղծել ես քո փոքրիկ Երևանը եւ քո տաղավարը դրա մասին խոսում է, ոչ միայն տաղավարը, այլ նաեւ բոլոր գործունեությունները, ինչքան որ ես եմ տեղեկացված, շատ բարի ես դու, շատ չափից ավելի բարի, դա զգացվում է քո ձայնային երանգների ձայնից, աշխատասեր եւ կապչունի, եթե դու անգամ Մոզամբիկում էլ հայտնվես, դու կստեղծես քո Երևանը, որի համար ես ուղղակի կարող եմ ասել։ Աննա ջան, ես իրոք անկեղծորեն շնորհակալ եմ, ինքան լավ զգացի։ Այո, ես մի քիչ կարմրեցի, մի քիչ հուզվեցի, բայց շնորհակալ եմ քեզ այդ գնահատականի համար, որ իրոք եւ իրոք այդպես կա, այդպես կա, բայց ես ուզում եմ դրա հետ մեկտեղ իրոք շնորհակալություն հայտնել լայվ այն մարդկանց, ովքեր իմ կողքին են գտնվում այս ամեն հետ, որովհետեւ եթե չլինեն կողքին մարդիկ, ովքեր այս ամենը ինձ հետ միասին են ստեղծում այդ ամենը, ապա դա բավականին դժվար կլիներ։ Շատ լավ, Աննա ջան, բայց այնուամենայնիվ երկը ես գիտեմ, իհարկե հոգեբանությունի մասին խոսեցինք, մենք մի քիչ այսօր ավելի շատ ենք խոսելու երկի մասին, որովհետև ես այսպես ունեցա մեկ անգամ արդ լսելու քո երկը եւ իրոք հրաշալի երգում ես, դու դրա հետ մեկտեղ նաեւ սովորել ես երկի պետական թատրոնում, այսինքն այնուամենայնիվ այդ երկը այնպես չի, որ քեզանից հեռու է։ Չէ, ես երաժշտական իմ ընտունակությունը ժառանգել եմ իմ տատիկից։ Ահա, այդ դա չի։ Հայրիկից, մայրիկից։ Փոքրինչ էլ Մորիցես, ու տենց հետո գնացել եմ երաժշտական դպրոց Դաշնամուրային բաժին 7 տարի։
Երկի պետական թատրոն երբ ես հասցրել սովորել։ 2000 Այսինքն դա ինստիտուտից հետո։ Դպրոցն ավարտելուց, երաժշտական դպրոցն ավարտելուց հետո ես տենց բռնեցի ճանապարհ եւ գնացի Երկի պետական թատրոն Կարմ Մեսրոպ Մաշտոց մշակութային քոլեջ, ինչ որ տենց տարբեր փոքրիկ քոլեջներ։ Չէ, որովհետեւ Գրիգորիչի մոտ, Արթուր Գրիգորիչի մոտ այդպես։ Ես Նաիրա Գյուրջինյանի դասարանն եմ ավարտել։ Դե ուզում ասեմ, եթե տաղան չլիներ, եթե տաղան չլիներ, դե կներես, բայց չէին պարզապես վերցնի, քեզ դու չէիր սովորի, այսինքն շատ դժվար էր այդ տարի ընդունվել։ Դե բախտից բերեց էլի, երևի թե ունեմ տաղանդ, ասում են ունես։ Շատ լավ, այո, դու ունես։ Եվ լավ, հիմա մենք քիչ ուշ իհարկե կզրուցենք, նաև նորից եմ կրկնում այդ ամենի մասին, ես մի քիչ ուզում եմ խոսել նաև ներկայացումների, որովհետև եթե չեմ սխալվում, նաև կոմոնո ներկայացումներ կար, որը դու ինքդ ստենդափներ ես անում, ես դե շատ դա գովելի է, որովհետև դե ստենդափը չէ, մենք ընկալում ենք որպես առնանենի, որպես տղամարդու ասպարես, չնայած իհարկե շատ այսպես տաղանդավոր ստենդափերներ կան իհարկե գեղեցիկ սերը ներկայացնելու մեջ, դե հիշում ես մեր ժամանակ, հա, մեր ժամանակ, այսինքն սովետական միության ժամանակ, եթե կարելի դա կոչել ստենդափ, նույնպես կային կանայք, հա, ես հիշում եմ Կլարա Նովիկովան, հիշում ես Կլարա Նովիկովա եւ որքես լավ այսպես ստենդափի ոճի մեջ էին հումորներ անում, այսինքն նշանակում է, որ մեր անունը նաև շատ բավականին հումորի լավ զգացում ունի։ Դե հա, իրականում այդ ստենդափները հենց այնտենց չի ստեղծվում։ Ոնց գաղափար եկավ ստենդափի, որովհետև տես, հոգեբան, դերասանուհի, երաժիշտ, երգչուհի, հիմա էլ մի հատ էլ նաև հումորի ասպարեզմատ, այսինքն ստենդափեր։ Չէ, Արմեն ջան, դերասան ով կարող է, դերասանուհի ով կարող է նվագել, երգել եւ սիրում է հոգեբանությունը։ Եթե ես ինձ համար եմ երգչուհի, բա երգչուհիներն ինչ ասեն։ Ես դերասան կատարող եմ, դերասան դաշնակահար, տենց էլի։ Ինչի մասին է հարցուտուղված էլի։ Ես խոսելով ստենդափ, այսինքն ինչպես դա ստեղծվեց։ Ախր այնքան դժվար է, երբ որ սիրտդ մի տեղը, միտքդ մի տեղը։ Ես դու գրում ես, ինքդ էլ գրում ես։ Ես ինքս էլ գրում եմ։ Երբ որ ես գնում եմ, ասենք, մի Վարսա հարդարի մոտ կամ, չգիտեմ, Մատնա հարդարի մոտ, ես շատ ժամանակ ինձ պետք չի գած ժամանակ եմ գնում, որտեվ իմանում եմ, որ այնտեղ ինձ որ մասա է հավաքվել, որոնց լսելով, տեսնելով կարելի է ինֆորմացիա վրա գրի առնել, ու լավն է, որ իմ ստենդափների ժամանակ մենակ կանայք է, ու դուք չեք պատկերացնում, ինչա կատարվում։ Ամեն ստենդափին ծնվում է հաջորդ ստենդափը։ Ամեն հարցերի պատասխանների եւ քննարկումների ժամանակ մարդկան դահլիճի արձագանքից ես վերցնում եմ մյուս նյութի սխեմա։ Դահլիճում միայն կանայք են։ Դահլիճում միայն կանայք են։ Այդտենց բամբասում ենք էլի, հավաքվում ենք։ Կանայք, ովքեր որ կարողանում են բենզին լցնել, մեքենայի յուղ փոխել, ինչա կոչվում, կանալիզացիա, այո, բացել, փակել։ Այո, իհարկե, այսպես։ Եթե դու այդ ամեն ինչի միջով անցած չլինես, դու չես կարող գրել եւ դու չես կարող ներկայացնել։ Իմ կյանքում շատ ուրախ եւ տխուր օրեր են եղել։ Իսկ դու ասացիր կանայք, որ դա անում են, իսկ օրինակ այդ կանանց տղամարդիկ դեմ չեն, որ դու այսինքն այդ ամենը ներկայացնում ես կանանց, իրենց կանանց։ Ոչ, լավն է դու։ Միքին ինձ ասաց, խնդրում եմ, կարող ես այս ներկայացումը կրկնել, բայց մյուս անգամ մեր տղամարդկանց հետ գանք, որ իրանք հասկանան, որ իրանք բան չեն անում։ Ասացի, բայց իսկ մտածում եք իմ մասին, որ կարող եմ նոր ինձ կրակեն ու այն դուք տեղ չունենաք հավաքվելու։ Շատ լավ։ Աննա ջան, մենք քիչ ուշ կզրուցենք մտակա պլաների մասը եւ այդ ամենի մասին, իհարկե, թե ինչով ես դու այստեղ։ Նախ ես ուզում եմ եւս մեկ հարց, երբ եկար տեղափոխվեցին Միացյալ Նահանգներ։ Դա 2010 թվի հունվարի 25-ին։ Հա, արդեն 14 տարի դու փաստորեն։ Այսինքն իսկ թողեցիր այնտեղ ամեն ինչ, այսինքն քո ուսումը, քո ամեն ինչ էսպես։ Չի ավարտել եմ։ Չէ, նո ավարտել, այսինքն։ Հա, իմ ամեն ինչս թողել եմ այնտեղ։ Բայց դու այնուամենայնիվ եկար եւ տես, դու քիչ առաջ ասացիր, որ ես կարողացա, հա, իմ ոլորտի մեջ շարունակել, դու էլ ես շարունակում այնուամենայնիվ քո ոլորտի մեջ, ինչ շատ գովելի է, որովհետեւ ես կարծում եմ, որ չնայած իհարկե, հա, հասկանալի է, որ տաշած քարը գետնին չի մնում, բայց այնուամենայնիվ շատ դժվար է առավել եւս Միացյալ Նահանգներում, որպեսզի դու կարողանաս քո ստեղծել, որպես արվեստի մարդ ստեղծագործես եւ դրանով կարողանաս շարժվել առաջ, այնուամենայնիվ դե 14 տարի բավականին ասպես։ Հա, իրական, հա, բավական երկար ժամանակ է, բայց ես էլ քո նման գտել եմ իմ ընկերներին, ովքեր որ Երևանից տեղափոխվել են այստեղ, այսինքն դա շատ լավ է։ Իրանց միջոցով, իրանց ջերմության,
միմյանց օգնելով մենք կարողացել ենք մենք էլ մերը ստեղծել։ Շատ լավ։ Աննա ջան, ես հիմա ուզում եմ անցնել մեր հաղորդման երկրորդ էջին։ Մի քիչ կապված է լինելու երկի այդ այնուամենայնիվ, որովհետև դա էլ եմ ասում, դու հեռու ես, բայց հիմա դրա համար մի փոքրիկ խաղ ենք անցկացնելու։ Սովորաբար դերասանների հետ, դերասանների, մենք դիտում ենք ֆիլմերի հատվածներ եւ շարունակությունն ենք փորձում գուշակել ֆիլմերի։ Քես այդ որոշեցին կանոնում երկի հետ կապված, որովհետև դու եւ հրաշալի դերասանը եւ հրաշալի երգչի, դրա համար երկերով մենք պետք է եւ ստեղծագործում ես ինքդ, այսինքն դու ինքդ գրում ես։ Հիմա մենք երեք հատ երկի հատված ենք լսելու, երկը կարող է լինի ճանաչված, կարող է լինի անհայտ, դա կապ չունի։ Դու լսում ես երգը, երգը ընդհատվում է, ես շարունակությունը քեզ ասում եմ, 4 տարբերակ, մեկը ճիշտ, երեքը սխալ։ Մի քիչ իհարկե հումորով ենք այդ ամենին վերաբերվում, բայց ճիշտը պետք է ասել այնուամենայնիվ, լավ, փորձենք։ Փորձենք, իսկ երբևէ երգ ստեղծագրել ես ինքդ։ Բարեր փոխել, թե ուղղակի իրականացնել։ Չէ, ուղղակի երաժշտությունը դա չի ասում։ Երաժշտություն, բայց բառը չէ։ Երաժշտություն գրել ես։ Այո։ Ու հրաշալի, բրավո։ Այդ դրա մասին մենք հետո կխոսենք վիդեոներով։ Շատ բան, իսկ բարեր։ Բարեր չէ։ Դե բարեր ինձ թվում է ինքդ, երբ որ գրում ես ստենդափ, ինձ թվում է մի օր էլ դա էլ կանես։ Հա, հնարավոր է։ Պատրաստ ենք։ Այո, գնանք։ Սիրել էր ուստադիտողներ, Աննա Նուրիջանյան հետ անցնում ենք մեր հաղորդման երկրորդ էջին և դուք նույնպես ակտիվորեն մասնակցեք մեզ հետ, որպեսզի դուք էլ տեսնեք հաղթեք, թե ոչ, մենք ամեն դեպս ամենայդ կփորձենք հաղթել, այսինքն Աննան կփորձի հաղթել, ես նրան կփորձեմ օգնել, դե գնացինք, սկսենք, առաջին երգի հատվածը խնդրեմ լսենք. Живая не очи гасни, Бочня мучим се, Чи ти дым не сашка, Мишка, капрем есть, Бать ти дым чем сахарвел. Բայց գիտեմ չեմ սխալվել, առաջի տարբերակը, որ սիրել եմ քեզ, բայց գիտեմ չեմ սխալվել, որ ընտրել եմ քեզ, բայց գիտեմ չեմ սխալվել, որ կծել եմ քեզ, եւ չորրորդ տարբերակը, բայց գիտեմ, որ չեմ սխալվել, որ կերել եմ քեզ. Այսինքն ունենք տարբերակ սիրել, ընտրել, կծել եւ կերել. Ես առաջարկում եմ կերել, որովհետեւ տղամարդու մոտ ամեն ինչը կապված է ուտելիքի հետ։ Հետո բա։ Ես 4-ից 1-ը պետք է ընտրես։ 4-ից 1-ը։ Հա, 4-ից 1-ը ճիշտ է, 3-ը սխալ։ Երևի սիրել եմ քեզ, հա։ Սիրել եմ քեզ, իսկ ինչու ոչ կծել եմ քեզ։ Գուցե գնում է խոսքը ինչ որ գուցե խոսքը գնում է ինչ որ մարդ է, ով մրկամոլ է։ Հնարավոր է։ Որովհետեւ մարդիկը ինչ որ ինչ որ բան է, մրկի մասին։ Այո, մրկամոլ է ինքը, եւ օրինակի համար նարինջ է, եւ ինքը նարինջին է նվիրում այս երգը, եւ ասում է, բայց գիտեմ, որ չեմ սխալել, որ կծել եմ քեզ, նարինջին է նվիրում երգը։ Իսկ եթե լուրջ։ Իսկ եթե լուրջ, անցնենք առաջ։ Չէ, դու պետք է ասես ճիշտ տարբերակը, որ լսենք։ Որ սիրել եմ քեզ, որ սիրել եմ, ընտրել եմ, կծել եմ, կերել եմ։ Մեկնում եք էս, այս մի տարբերակը ճիշտ է։ Եթե լուրջ ենթադրում եմ սիրել եմ քեզ։ Սիրել եմ, այսինքն տվյալ պարագայում ընտրել եմ, չէ։ Չէ։ Ինչու՞։ Դե ինձ դեռ չեն ընտրել, չգիտեմ, երևի որ ընտրեն կարող է պատասխանը իմանա։ Աննան այնպես բան ասեց, որ ես չեմ ուզում շարունակեմ, խնդրեմ առաջ լսենք ճիշտ տարբերակը եւ անցնենք երկրորդ երգի հատվածին։ Այմա ճիշտ տարբերակը լսենք։ Խնդրեմ։ Չի գիտեմ ես աշխարհն ինչ կամ կապրեմ ես, բայց գիտեմ չեմ սխալվել, որ ընտրել եմ քեզ։ Խնդրեմ, որ ընտրել եմ քեզ։ Ոչինչ, 1-0 պարտվում ենք, երկու տարբերակ ունենք հիմա դեռ։ Կանչենք այս մարդուն, թող այս տարի ընտրություններին մասնակցի նոյեմբերի։ Չէ, մենք հիմա երկու տարբերակ ունենք, արի հավաքվենք, որ ճիշտ ասենք, լավ, հավաքեցի։ Ենս սրփիշներ։ Ուիներները գալիս են ու օգնում են։ 1-0 պարտվում ենք, լսում ենք երկրորդ երգի, երկրորդ հատվածն ենք լսում, խնդրեմ, երկրորդ երգը։ Հիմա 4 տարբերակ քեզ ասում եմ։
Միլիոն ալիխրոս, այսքան ալվարթեր, հա թարգմանաբար, ալիխրոս, երկրորդը, միլիոն կակաչներ, միլիոն ծաղիկներ եւ միլիոն դոլարներ։ Դե հարի մի հատ պատկերացնենք, թե մենք այս երգը որ երկրում ենք լսում։ Ամերիկայի միացյալ նահանգներում, այսքան թե դա դոլարը լինի։ Դե հա, կարող է, ինչի՞ չէ։ Չէ, արի կարող է իհարկե։ Ճիշտ գրիթ պատասխանես, սպասում եմ։ Հա, ես ուզում եմ, որ դու ճիշտ պատասխանես, այո։ Ալիխրոս, կակաչներ, ծաղիկներ։ Ալիխրոս, Արմեն։ Ալիխրոս։ Այո։ Ինչու՞։ Ու շարունակվում է երկրորդ երգը։ Ինչու՞, ախ ինչու՞։ Ինչու՞, ախ ինչու՞։ Բայց ինչու՞ լոր իրոք ալիխրոս չէ, որ կարող է լինել ծաղիկներ։ Մենք ունենք այդպիսի երգիչով երգում է ծաղիկներ։ Ոսկ թաթայի մասն է։ Ծաղիկներ, բերեմ։ Իհարկե։ Անգամ ես եմ մի փոքրիկ դեր ունեմ այդ տեսահոլովակում։ Աննա ջան, ես այնուամենայնիվ քեզ առաջարկում եմ մի քիչ այլ տեսանկյունից նայել։ Ալիխրոս դա կարծեմ օրիգինալն է, որը երգում էր Ալլա Բորիսի Պուգաչովան։ Բայց այստեղ գուցե եւ այլ տարբերակ է։ Կարող է եւ ոչ, այսինքն միլիոն ծաղիկներ։ Ստուդիո։ Ծաղիկներ։ Ծաղիկներ ընտրեցիր։ Հա։ Աննան ընտրեց ծաղիկներ, բայց կարող սխալ լինի, ալիխրոս լինի։ Դե լավ, ոչինչ։ Հա, ոչինչ, ինձ վստահում ես։ Հա, քեզ վստահում եմ։ Լավ, էլի որ ընկերներ ես վստահում ինձ։ Միլիոն ծաղիկներ ընտրեց Աննան, ճիշտ է դա, թե ոչ, մենք հիմա կլսենք եւ կանցնենք երրորդ հատվածին։ Ես փորձում եի իհարկե որ Աննան ընտրել ալիխրոս, բայց նա չընտրեց։ Խնդրեմ։ Էջատ։ Ծաղիկներ։ Ծաղիկներ։ Այո, միլիոն ծաղիկներ, չգիտեմ ինչքաներ իհարկե դրամաբանորեն այդ ամենը։ 1-1։ 1-1։ Հիմա երրորդ դրամաբանորենը, հա։ Այո։ Երրորդ երգն ենք լսում, երրորդ ամենա այսպես դժվարինն է լինելու, որովհետև այնտեղ անունների հետ կախարդ։ Այո։ Խնդրեմ, պատրաստվի հիմա լրջացանք։ Մենք լրջացանք եւ խնդրեմ երրորդ երգի հատվածը։ Արմեն ջան, որտեղից ես գտել։ Այս ինչ կրակ է արվում է հոգիս, երնեք չգա էլ ինձ մոտ սիրելիս, հիմա շարունակությունը։ Ախ, Աննա, Աննա, դու սիրուն Աննա։ Ախ, Նելի, դու սիրուն Նելի։ Ախ, Պետրոս, դու անդուր Պետրոս, եւ չորրորդը՝ ախ, ու բիբարը չմոռանաք։ Այդ վերջի տարբերակը դուրս եկավ, ախ, ու բիբարը չմոռանաք։ Ախ, ու բիբարը չմոռանաք։ Այսպես ռոմանտիկ խորոված, այո, ռոմանտիկ, նո էստեղ ասում եմ բարբեկյու։ Լավն էր այդ տարբերակը։ Ախ, ու բիբարը չմոռանաք։ Ինքը խորովածանով, բայց ռոմանտիկ է։ Ռոմանտիկ խորովածանով։ Շշերը բերեմ, հա, ասում են կինասմա շշերը բերեմ։ Այո, շշերը բերեմ, կինասմա, ախ, ու բիբարը չմոռանաք։ Ահա։ Ռոմանտիկ խորոված անող։ Պատրաստող։ Ուրեմն Աննա դնում է ականջի վրա ինքը։ Այսպես է։ Երկար։ Հա, ինքը ասենք երկար դնում է, ինքը որտեվ ժամանակին իրականում բան է գցել, է պլոտնիկա եղել, ժամանակին մատիտն է եղել, հիմա որ խորոված է դնում, շիշն է դնում ասենք ականջի վրա։ Այդ մատիտը տենց զարգացրել են, աճացրել են, դարվել խորովածի շիշ։ Խորովածի շիշ, հիմա ասենք այո, տարիների ընթացքում։ Հետո Աննա, Նելի, Պետրոս, Աղուբի բար, որն ենք ընտրում, ասա Աննա ջան։ Գոգո, Գոհարին ենք ընտրում։ Դե այստեղ չկա Գոհար, այստեղ կա Աննա, Նելի, Պողոս Պետրոս։ Լավ, Պողոս Պետրոսը դնենք մի կողմ, Աննա թե Նելի։ Դե լավ, լուրջ պատասխան է։ Հա, դե դու լուրջ հաղթել ես ուզում որ ես։ Հա, բայց ես ուզում եմ, բաբա, մենք պետք է հաղթենք, այսինքն դու պետք է հաղթես։ Հյուրը որ գալիս է մեր, այնպես չի որ ինքը պարտված պետք է գնա խաղա։ Խաղում պետք է լինի հաղթական պարտություն։ Դե լավ, դրամաբան եմ, եթե ենթադրում եմ որ դու ինձ հյուր ես կանչել։ Ինձ ուրախացնելու համար միգուցե իմ անունն ես դրել այդտեղ եւ Հա, բայց այդ երգը ոչ ես երգել եմ ներողություն, ոչ դու գտել ես այդ երգի այդ մասը։ Չէ, դե ես որ գրեի, եթե գտնեի այն բանը կդնեի Աննան հայտնի։ Աննա, սիրուն Աննա, այդ կանեի։ Հուշում ես որ ներել ես դրել։ Չէ, ես չգիտեմ, կարող է եւ Աննա է, ես չեմ ուզում հուշել։
կարող է եւ շատ հնարավոր է որ եւ աննան եւ նեն։ Աննա է ընտրում, Նելի չես ընտրում։ Չէ։ Ինչու՞։ Տենց։ Չէ, հասկանա որ դու այսպես ավելի էգոիստաբար ես մտնում այս հարցին, որովհետեւ աննա եւ Նելաննա, արանք փոխենք։ Նելաննա բիբարախ։ Աննա բիբար։ Նելաննա։ Հիմա որ տարբերակ ունեմ։ Հիմա որն ես ընտրում, Նելին երևի։ Դե լավ, դե արի ընտրենք Նելին։ Դե, էլի հավատաց ինձ։ Հավա, ես միշտ բոլորին հավատում եմ, վատա, չէ։ Չէ, վատ չի, վատ չի։ Դա շատ, դա այդքան էլ վատ բան չի։ Ինձ կարելի է հավատալ։ Դրա համար ընտրել Աննան։ Խափում ես։ Այո։ Ապրես։ Ընտրում ենք կոնտրաստ տարբերակը։ Որը։ Ծաղկավորը։ Նելին։ Նելին։ Սիրելի հեռուստադիտողներ, Աննան ընտրեց Նելի տարբերակը, դա մի քիչ էսպես կալամբուր է լինում, Աննան ընտրեց Նելի, որտեղ Աննան ընտրեց Աննան, դա համենայն դեպս դա իր որոշումն էր, եւ տեսնենք ճիշտ է դա թե ոչ եւ անցնենք առաջ, խնդրեմ։ Դիբարի տարբերակ, այս յուրքը որտեղ է ճաշ։ Ես գնում եմ, ես գնում եմ։ Նելին էր բացի։ Նելին գնամ, Նելին ասեմ գա։ Դե դե դու հաղթեցիր, բայց ինչի՞ս։ Հա, ես նեղացել եմ, գնում եմ։ Բայց ինչի՞ ես նեղացել, որ հաղթեցիր։ Հա։ Ես ոսկին հակառակ մարդ եմ, միշտ սիրում եմ պարտվել։ Բասես։ Որ դիմացինս հաղթի։ Հա։ Չէ, դու ես հաղթել։ Բայց դիմացի, դիմացի չկա, այսպես դու կաս եւ։ Հիմա մենք երկուսս էլ հոգեբանի կարիք ունենք հիմա։ Աննա ջան, դու հաղթեցիր, բրավո։ Դու ճիշտ գուշակեցիր, 2-1 հաղթեցիր, նաև մեր հերոստատիտորները նույնպես հաղթեցին, կարծում եմ։ Այո, դժվար իհարկե շատ, շատ դժվար էր ընտրել Աննայի եւ Նելին։ Բայց տես դու ընտրեցիր այնուամենայնիվ Նելին, դու ինձ լսեցիր, իսկ սովորաբար այսպես դա խոսում է նրա մասին, որ դու ոչ էգոիստ ես։ Այդպես է թե ոչ։ Այո, ես էգոիստ չեմ։ Դե դա նաև խոսում է դերասանական իհարկե քո հմտությունը, որովհետեւ դերասանը ինքը իրեն չի պատկանում, ինքը պատկանում է ժողովրդին։ Ճիշտ եմ թե ոչ։ Հա, համայնքը զորավոր է։ Այո։ Աննա ջան, այ հիմա խնդրում եմ մի քիչ պատմենք, ինչով է զբաղվում Միացյալ Նահանգներում։ Իհարկե քո ստենդափերի մասին խոսեցինք, մոնոներկայացումների, առհասարակ ի՞նչ պլաններ կա, ի՞նչ նորություններ կա, գուցե շատ հնարավոր է ինչ-որ մի հետաքրքիր հետագայում լինի մի ներկայացում, որը սիրով մենք կգանք բոլորս կդիտենք, ինչու ոչ, նաև կխաղանք։ Իհարկե։ Եթե ուզում ես լավ գործեր ներկայացնել, չես կարող ամեն օր ստեղծագործել եւ ամեն օր լինել բեմի բեմ արտակին, որովհետեւ դա իրականում հետաքրքիր չի։ Ոչ քեզ համար, ոչ հանդիսատեսի, ոչ էլ ասելիք ունես։ Ես տենց տարին մեկ անգամ եմ կազմակերպում այդ ստենդափները, ամբողջ տարին հավաքում եմ։ Տարին մեկ անգամ դա բավական է։ Խմորվում եմ, մշակում եմ, նոր կարողանում եմ բեմ բարձրանալ։ Մոտ ապագայում կամի ներկայացում, կլինի մի ներկայացում։ Երբ, այսինքն ինչ որ մի կոնկրետ ժամանակահատված է տալու։ Ամեն տարի մայիսին է լինում։ Հա, ամեն տարի մայիսին ինքը այդ մայրերի օրվա։ Հա, հասկանալի։ Օրվա կապակցությամբ ես ներկայացնում եմ։ Նու նաև մայիսին, եթե չեմ սխալվում, նաև այդպես ոչ ամուսնական, հա, ոչ են ամուսնանում մայիսին, դա այդ կապված ունի։ Չէ։ Եթե ուզում եք ամուսնանալ, եկեք։ Շատ լավ կապչում է։ Ահա, մայիսին փաստը։ Մայիսին, այդ շատ լավ ամիս է։ Ամբողջ տարին հավաքում եմ ինֆորմացիա, գրում, ջնջում, երգում, չգիտեմ, գրում, դասավորում, նոր դառնում եմ։ Մի գիտես, 100,000 էջ գրում ես, որ 10 էջ մի բան մնա տակը։ Այս տարի չհասցրեցի, պարզապես չհասցրեցի։ Դու իհարկե, դե որովհետև այստեղ իրոք ես ուզում գովեստի խոսքեր ասեմ, որովհետև տարին մեկ անգամ անել նման ներկայացում ստենդափ դա բավականին դժվար է այստեղ Միացյալ Նահանգներում, հաշվի առնելով այդ գրաֆիկը եւ չգիտեմ։ Այո, աշխատանքային գրաֆիկը մի քիչ ծանր է։ Եվ այո, դու խոսում ես, որ սպասվում է ներկայացում, որի հեղինակ Աննայի Տաղասարյանն է, ով գրել է մի հետաքրքիր գործ, որը կոչվում է «Որտեղից քաղաքն է Երևում»։ Ո՞ ինչ հետաքրքիր է։ Դա է եղել։ Ես պատմել եմ որոշ դրվագների իմ կյանքից եւ ընդհանրապես մի շարք։ Դա մոնո ներկայացում։ Մոնո ներկայացումը կոչվում է «Որտեղից քաղաքն է Երևում»։ Հուսամ, որ դա անպայման մոտ ապագայում կլինի ու ես պետք է խաղամ, դա տրագիկոմեդիա է։ Լիքը բան ունեմ ասելու, շատ-շատ բան ունեմ ասել, այնտեղ հավաքել եմ, էլի։ Մենք կհրավիրես անպայման։ Անպայման։ Իսկ երբ է դա սպասվում։
չեմ կարող ասել։ Դեռ չէ, դեռ աշխատանքային process։ Դա այնց մոնր աշխատանք է, եթե ես ասեմ մայիսի 27-ին ուրբաթ 7:30-ից եկեք, սուտ է։ Չէ, դա դա բավականին դժվար է։ Ամեն տեսակի աշխատանքով զբաղվում ենք, հիմա բավականին դժվար է, բայց ամենն դեպս հուսով եմ անպայման կլինի, իրոք, որովհետև ես կարծում եմ շատ լավ կլինի։ Որովհետև ամեն տեղից իմ աչքերի առաջ իմ քաղաքն է Երևան։ Մարդկանց հետ շփվելիս, աշխատանքի վայրում, ամեն վայրկյան տանը, դժվար է, ես կկրկնվեմ, բայց պետք է ասեմ, դժվար է, երբ որ սիրտդ մի տեղ է, միտքդ մի տեղ է։ Անա, եւ դա փաստորեն 14 տարի։ Այո։ 14 տարի, այսինքն, որովհետև սովորաբար միշտ ասում են, դե այսպես տեղափոխվելուց հետո Միացյալ Նահանգներին, դե ասում են, դե առաջին մի քանի տարին հետո համակերպում ենք, բայց դե տեսնում եք հիմա փաստորեն կան մարդիկ, ովքեր 14 տարի արդեն գտնվելով հայրենիքից հեռու, այն ամենով չեն համակերպվում եւ դա էլ որոշակի առումով ունի տրամաբանությունը։ Աննա ջան, այնուամենայնիվ, այնուամենայնիվ դու ստեղծագործում ես, դա շատ կարևոր է, որովհետև կարծում հենց քո ստեղծագործությամբ այդ արվեստով դու կարողանում ես որոշակի առումով ներկայացնես, այդպես դու զգացում ես, որովհետև եթե դա էլ չլինի, այրոք արդեն մարդ ուղղակի ոչ թե հոգեբան է, լավ էլի լուրջ պրոբլեմներ արդեն կլինի։ Իհարկե։ Չէ, համամիտ։ Հոգեբանի մոտ կգնա, հոգեբանի փոխարեն։ Այո, շատ լավ։ Այդ աշխատանքի մասին պատմեմ։ Այո, իհարկե։ Ահա, նայ։ Ես աշխատում եմ Վիկտորի առողջապահական կենտրոնում, գեղարվեստական ծրագրավար, որտեղ զբաղվում եմ իմ սիրած գործով։ Այո, շատ հրաշալի աշխատանք։ Ես հնարավորություն ունեմ այնտեղ նվագել, կազմակերպել փոքր միջոցառումներ, նկարել, չգիտեմ, բեմադրություններ կատարել, խաղեր կազմակերպել, տարեցների կենտրոնն է, որտեղ կան 100-ից ավել տարեցներ, եւ ես ունեմ փոքրիկ բեմ, եթե ես այդ աշխատանքով չստաղվեի, ես ուղղակի, չգիտեմ, ինչ կլիներ։ Դե տես, դա էլ իրոք շատ լավ, այնուամենայնիվ տարեց մարդկանց համար, ովքեր էլ ավելի ունեն դրա կարիքը, եւ դու կարող ես ստեղծել նրանք, երբ խոսում ես, ինչ որ հարցեր ես տալիս, ինֆորմացիա ես վերցնում, ասենց ինչ որ հետաքրքիր բաներ ես սովորում, շատ բան եմ ես ամեն օր իրենցից սովորում։ Դե դու պատկերացու, դու ամեն օր փաստորեն բեմի վրա, այսինքն այդ ամենը ստեղծագործում ես, այսինքն շփվում ես քո հանդիսատեսի հետ, դու արդեն քո հանդիսատեսները ունեն, քո ովքեր դիտում են քեզ, ովքեր սպասում են։ Ինձ համար հանդիսատես են։ Ես չեմ գնում այնտեղ աշխատանքի, ես գնում եմ իմ տուն, որտեղ կան հանդիսատ, որտեղ կա հանդիսատես, եւ շատ հաճելի է սպասարկելը, իրենք էլ շատ լավ են վերաբերում ինձ։ 7 տարի արդեն եմ։ Օ՜, բրավո։ Դե կարծում հենց դա էլ պատճառը, որ այդ ամենայնիվ ես եւս մեկ անգամ ուզում եմ կրկնել, կաշառնակում է ստեղծագործել եւ դա օգնում է։ Հետո գիտես Արմեն ջան, ինչ գաղտնիք կա։ Համ նվագում ես, համ երգում ես, համ ներկայացում ես խաղում, համ հոգեբանություն։ Ամեն ինչը դու անում ես այդտեղ, այո, ամեն ինչ օգտագործում ես։ Այդ տեսնում ես, որտե՞ղ պետք է, որ ասում են, մենք էս կսովորենք, էլ մեզ պետք չգա։ Տեսնում եք, ամեն ինչ պետք է գալ, այն այդ դեպքում եւ հոգեբանությունը պետք է գավ, եւ դաշնամուրը պետք է գավ, եւ դերասանությունը, եւ երգը, եւ առասարակ շփվում, այսպես շփվում։ Բայց մի բան էլ կարող ենք ասել, ասեմ ավելի, ես եւս մեկ մասնագիտություն եմ այդտեղ թերապիա։ Օհո։ Գնում եմ մարդկանց տուն։ Այն մարդիկ։ Դա բայց ֆիզիկալ թերապևտ չի, դա թերապիան չի, երբ որ մարդկանց տուն ես գնում։ Չէ, ես չէ, մարդկանց տուն չէ։ Գնալը թերապիան չի։ Այո։ Մարդկանց տան մեջ հայտնվելը։ Հայտնվելուց հետո սկսվում է թերապիան։ Ֆիզիկալ թերապիա ստի ասիստենտ, օգնական։ Այսինքն, երբ որ մարդը ինչ որ հետ վիրահատական, մի հատ ես խնդրում օրինակ բեր, հա։ Գալիս է տուն, ասում ես, որի մեջ գցավում է ոդկս կամ ինչ որ մասաժի կարիք ունեմ, դիմում ես պետությանը։ Հա, եւ դու գնում ես զանգման։ Ինձ։ Այդպես հասցրես սովորել տուն։ Այո։ Ես մի փոքր գաղտնիք բացեմ այդ մասաժի ոսկորների հետ աշխատելու այդ շնորհը անցել է իմ հայրիկից։ Գենետիկորը դից փոխանցվելա։ Այսինքն հայրիկը բժշկության հետ կապ։ Հայրիկը ուղղակի բնատուն ուներ այդ տաղանդը, որ կարողանում էր ձեռք ոտք, չգիտեմ, մասաժ բան անել, մարդկանց մկաները դնել իր տեղում։ Չէ, իմ հայրիկը ճարտարապետ է եղել, այդ որ մենք մտնում ենք Երևանի երիտասարդական մետրո, տենց գնում ենք, գալիս ենք, նախագծողներից մեկն է եղել։ Օ՜, ես չեմ իմանում, բրավո։
Աննա ջան, բայց դու փաստորեն այո, իմ համար դա բացահայտում էր ֆիզիկա։ Իրոք փաստորեն, եթե տվյալ պարագայական խնդրի կապված, այսինքն մկանային, ոսկորային, հա, եթե խնդիրներ կա, իսկ սովորաբար ֆիզիկալ թերապիա, մենք ես դա մոտավորապես գիտեմ այնպես, որ մարդը հետ վիրահատական շրջանում, չէ՞, ինչ որ եթե խնդիրներ ունի, նույնպես չէ՞։ Այո, քայլել, շատ դժվարանում է, նստելու, կանգնելու, քայլելու, չգիտեմ, ուտելու, խմելու։ Այսինքն այնպես չի, որ դու եկար տուն մեջքս ցաված եւ այսինքն դա լավելի լուրջ է, երբ որ հետ վիրահատական դու օգնում ես այդ մարդկանց, այո, քայլել, չէ՞, որ մարդը վիրահատություն է տարել օրինակի համար, հա, չգիտեմ, ոտքի վրա եւ երկար պատած։ Իմ հետ պատահեց դեպք, երբ որ առաջին անգամ հայտնվեցի մի այցելուի տանը, իսկ ես չեմ ասում նրանց հիվանդներ, ես ասում եմ դուք մի քիչ վատ առողջացեք, հեսա ավելի կարողջանաք։ Մի ամերիկացի պապիկ էր, որը լսում էր Կոմիտաս։ Երբ որ առաջին անգամ ես իրան տեսա ու հասկացա, որ ինքը ինչ է լսում, ես ասացի, ի՞նչ հնարավորություն ես ունեմ, ինչքան էներգիա ունեմ, ինչ ձևով կարողանեմ, ես իրան պետք է օգտակար լինեմ, ինքը բավական տեղեկացված էր հայկական երաժշտության մասին, մանակունքների։ Առաջին անգամ տեսա իրան, ասի, ես իմ առաջի այցելուն եղի, ես չեմ կարող այս աշխատանքի մեջ մտնել, որովհետև շատ դժվար էր։ Իսկ 14 անգամ ես այցելել եմ իրենց տուն, ինքը իրանց դուրը բացում է, ինձ դիմավորում է եւ ինձ ճանապարհում է եւ կոմենտեր, նոթեր թողել, որ դու շատ լավ ես աշխատում, խնդրում եմ շարունակիր քո աշխատանքը, նորից արի մեր տուն, ու իրամիջոցով մի քանի տենց այցելուներ դիմել էին, ես գնում եմ իրենց տները։ Բրավո Աննա ջան, իրոք պարզապես խոսքեր չկա, շարունակում ես անել այն ամենը ինչ քեզ դուր է գալի, շարունակում ես անել, այսինքն այն ինչ որ քոնն է, և դրա հետ մեկտեղ իրոք լուրջ մասնագիտություն օգնում ես բոլոր մարդկանց։ Եվ խորհուրդ եմ տալիս բոլորին ապրել այնպես, ինչպես դուք եք ցանկանում, դա հենց մի քիչ ֆորմատը հաղորդման ուրիշ ձև է, չլրջացնենք, բայց իրականում մեր կյանքը վարկյանների արանքում է, դա միշտ ասել են։ Այո, չէ, լրջացնեն, չէ, իրոք այդպես է, այո։ Այդպես է, մենք չունենք երեք, ունենք այսօր, չգիտենք վաղը ինչ կլինի, թե չի լինի, հրաշալի է հենց հիմա։ Այո, հրաշալի, ճիշտ ես ասում, այնպես որ շատ ճիշտ է, և մի քիչ պետք է ապրել այնպես, ինչպես ուզում ենք դուք, այլ ոչ թե ինչպես կմտածեն ուրիշները։ Այո, ուրիշներին էլ հրավիրեք սուրճ խմելու։ Մեծ սիրով, մենք հրավիրում ենք սուրճ խմելու։ Պարտադիր։ Աննա ջան, եւ մեր հաղորդման ավարտին մի փոքրիկ խնդրանք քեզ։ Համեցի։ Մեր ես էլ եմ ուզում կրկնվել, դաշնանելով, որ դու բազմապրոֆիլ տաղանդավորդ եւ երաժիշտ եւ դերասան ու երգչուհի, սովորաբար դերասանների հետ մենք երկի ասպարեզից այդքան չենք խոսում, բայց դու երկի պետական թատրոն, կոնսերվատոր հրաշալի ձայն ունես, մի փոքրիկ երգ ենք խնդրելու քեզ կատարես մեզ համար։ Դու չգիտես իհարկե, որ երգն է, ես ասեմ ինչու ենք ընտրի այս երգը։ Ուրեմն առաջինը, որովհետև սա մեր շատ սիրված հին հայկական երգերից է, Աճեմյանի, Ալեքսանդր Աճեմյանի և եթե չեմ սխալում Լևոն Հարությունյանի խոսքերն են, երգը, երկրորդը դու հրաշալի կերգես, ես պատկերացնում եմ, և երրորդը ին երգը որոշակի կապ ունի երեկոյի հետ, չէ՞, որ մեզ մոտ հայկական երեկոյ է, Արմենիան իմնինն է, իսկ երգի անունը Իրիկնային Երևան։ Այո, Իրիկնային Երևան։ Գեղեցիկ երգ է դա շատ։ Գեղեցիկ, շատ հրաշալի երգ, այո, մտովի մենք երեկո կպատկերացնենք մեր Երևանյան երեկոն, ինչու ոչ, նաև կտեսնենք այդ ամենը և քեզ կխնդրենք մի հրաշալի կատարում մեզ համար կատարես, լավ։ Սիրով, իհարկե, սիրով, կփորձեմ, բայց բառերը ես, այո, մենք դա ենք պատրաստել, դե մենք հոգես չենք թողել անպատրաստ։ Դու խնդրում եմ բառերի հետ մի հատ վերհիշի, ահա խնդրեմ քեզ նույնպես սալ կարող ես։ Փորձեմ պատահել։ Այո, դա 1-2 րոպե դու պատրաստվի, եւ սիրելի հեռուստատիտողներ, մինչ Աննան պատրաստում է հրաշալի Իրիկնային Երևան երգը կատարել մեզ բոլորիս համար, եւս մեկ անգամ ուզում եմ ներկայացնել մեր նախագծի գործընկերներին։ Armenian Evening նախագծի հովանավորն է 911 Detox Center-ը, եթե դու կամ ձեր շրջապատում կան մարդիկ, ովքեր ունեն վնասակար սովորություններ, ունեն կախվածություն, եթե ցանկանում են ձերբազատվել, օգնեք այդ մարդկանց, ձերք մեկնեք եւ ուղեկցեք դեպի 911 Detox Center։ Երկար տարիներ աշխատող այստեղ մասնագետները իրոք շատ եւ շատ մարդկանց են օգնել, ոտքի կանգնեցրել եւ այսօր այն մարդիկ, ովքեր անցել են այդ դռները, այս կազմակերպության այսօր լիարժեք կյանքով են ապրում։
911 Detox Center, հեռախոսամանը 409-9911. Մեր նախագծի հովանավորն է Armenian Maf Club-ը, մաֆիա խաղի սիրահարները արդեն իսկ գիտեն այս հրաշալի ակումբի մասին։ Ես նույնպես ուզում եմ կրկնել, եթե մաֆիա սիրում եք խաղալ, ապա Armenian Maf Club-ը ձեզ համար է։ Եթե ցանկանում եք լավ հաճելի ժամանակ անցկացնել, Armenian Maf Club-ը հենց ձեզ համար է։ Եթե ուզում եք պարզապես գալ եւ շփվել, նույնպես Armenian Maf Club։ Հեռախոսամանը 424-408-40-40։ Ես շնորհակալություն եմ հայտնում մեր գործընկերներին։ Աննա ջան, դու պատրաստ ես արդեն։ Դե մինչ այո, մինչ կերկես, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել քեզ մեր այսօր իմ հրավերքը չմերժելու համար, իրոք անկեղծ հարցազրույցի։ Տարբեր իրոք շատ հետաքրքիր նորություններ իմացանք թե քո ասպարեզից, թե քո մասին։ Ես իրոք քեզ նորանոր հաջողություններ եմ մաղթում, որովհետև դու շատ տաղանդավոր ես եւ կարծում դեռ շատ անելիքներ ունես, դեռ շատ բան արել ես եւ շատ անելիքներ ունես, եւ ուզում եմ առանձնատուկ շնորհակալություն հայտնել այն բարի այն ամենի համար, ինչ որ դու անում ես եւ փոխանցում ես այդ բարիությունը քո այդ ամենը այլ մարդկանց։ Շնորհակալ եմ քեզ։ Ես էլ շատ շնորհակալ եմ, որ գտնվում եմ այստեղ։ Շնորհակալ եմ։ Դե ինձ սիրելի հեռուստադիտողներ, մենք կհանդիպենք արդեն հաջորդ հինգշաբթի ժամը 22:30-ի արկե MJ հեռուստանկերության ուղի եթերում, իսկ այս պահին միասին բոլորս վայելում ենք Աննա Նուրիջանյան Իրիկնային Երևան պտովի պատկերացրեցին։ Երկը շուրթերի աստղերից լվացք արևի ծանմաց, արդեն դա մեր սերն է, մեր հույզերն է, մեր ուղին պայծառ, աստղերից լվացք արևի ծանմաց, Հանի մարդ ուր գնում է, պետք է սեր տանի, շատ կարևոր է, աշխարհը սիրո կարիք ունի։ Ուրին են են կապ տաշոր, երկը լուր լսում, բարդին են են մեղ մորոր, երկի հետ նազում, աստղերից էլ վա մեր հույզերն է, մեր ուղին պայծառ, աստղերից լվացք արևի ծանմաց, դա մեր սերն է, մեր հույզերն է, մեր ուղին պայծառ, ու թռչում է երկը մտնում բակուտում, ծածանում սիրո հույսը ամեն մի սրտում, աստղերից լվացք արևի ծանմաց, դա մեր սերն է, մեր հույզերն է, մեր ուղին պայծառ, աստղերից լվացք արևից անմար, դա մեր սերն է, մեր հույզերն է, մեր ուղին պայծառ, քո ծրագիրը պայծառ, հրաշալի է։ Այդպես, ինչ ասեմ, շատ հաճելի էր այստեղ գտնվելը, շնորհակալություն քեզ, շատ սիրով ընդունում ես, սիրով աշխատում ես և հերուստանգերություն, որտեղ մենք ընդունենք աշխատանքի կես մարդ։ Կլինի։
նախագծի հովանավոր 911 Detox Center։